Բանն ախակա, եթե երևս ամփոփելու նաև կոչ ուղերձ այսօր այդ երթի պայքարի մասնակիցներին ունեք որպես նախկին իշխանության ղեկավար եւ այսօր էլ ընդդիմադիր մեծ կուսակցության առաջնորդ։ Գիտեք, ես ի՞նչ կոչ պետք է անեմ, երբ որ ասում են, որ մենք սատարում ենք։ Դրանից ավելի մեծ կոչ չկա։ Ուրիշ կոչ չունեմ։ Այսինքն միշտ հաղթում է հոգեպես ամուրը եւ կամ կունեցողը։ Այդքան մի բան, եթե բոլորս կարողանանք կամ դրսեւորել, ուրեմն ամեն ինչ նորմալ։ Այսինքն նյարդերի պայքարը ինչ որ մեկը պետք է զիջումների գնա ի վերջո։ Չեմ կարծում ստեղ նյարդերի խնդիր է, այլ պայքարողների հաստատակամությունից եւ նաեւ իհարկե քանակից է կախված, թե ինչ արդյունք ունի։ Բայց վերջին շանսներ, որտեղ պարբերաբար ասում եք վերջին շանս ունենք, վերջին շանս։ Ես այդ հարցին պատասխանել եմ, հիմա չեմ ուզում պատասխանել։ Եթե ես չեմ ուզում կանխատեսել, թե ինչ ալնել, ու չեմ ուզում պատասխանել, շատ շնորհակալ եմ։